Ստապ բուժօգնությունում շուրջ 1 տարի աշխատող բժիշկ ռեանիմատոլոգ Աշոտ Գրիգորյանի առաջին հերթապահությունը հենց հունվարի 1-ին էր։ Հունվարի 1-ին հերթապահել, առաջին հերթապահություն։ Շատ հետաքրքիր էր։ Ես սպասում էի ինչ-որ վատ դեպքեր կլինեն, հարբած մարդիկ, թունավորումներ, բայց ոչ մի տենց բան չկար։ Ինչպես տոնական, այնպես էլ ոչ տոնական օրերին շտաբ բուժօգնությունն աշխատում է ծանրաբեռնված։ Ճիշտ է, ինքը տոնական օր, դու ինչ-որ տոնական օրին տրամադրված ես եւ այլն, բայց մեզ համար շատ սովորական է, որովհետեւ ոնց որ, չգիտեմ, դեկտեմբերի 20-ը կամ 31-ը մեր համար տարբերություն չկա, որովհետեւ նույն հիվանդներն են, նույն աշխատանքն է։ Եթե ուզում եք իմանաք, ավելի այդ օրերին մի քիչ ավելի պատասխանատու ես աշխատում, ավելի զգոն, որ ոչինչ բաց չթողնես։ Արդեն 25 տարի շտաբ բուժօգնությունում աշխատող Նիկոլայ Սարգսյանը շատ անգամներ է հերթապահել դեկտեմբերի 31-ին։ Հաճախ համանորը դիմավորել է կանչի գնալիս ճանապարհին, հիվանդների տանը ու չել նկատել, թե երբ ժամը 12-ը դարձավ։ Բժիշկները պատմում են իրենց աշխատանքի դժվարություններից։ Հաճախ դիմողները չեն կարողանում ճիշտ ներկայացնել խնդիրները կամ ամբողջական տեղեկություն չեն տալիս, երբեմն լինում են կոնֆլիկտներ։ Աշոտը պատմում է, որ մի անգամ անսպասելիորեն հոգեկան խնդիրներ ունեցող անձի են այցելել։ Գնացինք, իրանք ոչ մի բան չէին ասել, ասել էին ուղղակի վատ ազգում։ Գնացինք, հետո դուրը փակեցին ու սկսեց այդ մարդը բողոքել, որ իր տղան բանակում ա, ինչի ես բանակում չեմ իր տղան բանակում ա, ու տենց ահագին խոսացինք, մինչև համոզեցինք, որ մենք մեղավոր չենք դրանում, որ նորմալ ա, որ բանակ պետք ա գնան բոլորը, որ ես էլ եմ գնալու։ Լինում են դեպքեր, երբ բանը հասնում է բռունցքների։ Մարդ եկել ա ձեր տուն օգնություն ցույց տա, օգնի քո հիվանդին, ու դու որոշում ես, չգիտեմ, վերջում ծեցես կամ սկզբից ծեցես, ինչ, դա նորմալ ա, նորմալ չի, ամեն դեպքում նորմալ չի։ Աշոտի համար, սակայն, ամենածանր տպավորությունը թողնում են խոցելի խմբերի կողմից կանչերը։ Վատ տպավորություն թողնում են այն դեպքերը, երբ որ մարդիկ իրանց տուն չունենալու պատճառով շատ են լինում փողոցային կանչեր, որ մարդիկ փողոցում են ու այդ ցրտի պատճառով, այդ պատճառներով վատ են, կամ դուրս են գալիս աշխատելու 15-16 տարեկանները ու փողոցում հաց չուտելու պատճառով, տենց պատճառներով վատ են զգում։